Ալո։ Ին վրա հարցակում է տեղի ունեցել։ Ու զանգել ես ինձ։ Խելքը դրծրել ես։ Բա հիմա ինչ անեմ։ Մի բան մտածի։ Ինձ ես հարցնում։ Կբացատրես ինչա կատարվում։ Հետո, պապ, լաբորատորիան բաց, հա։ Իհարկե ոչ։ Ինչ ա եղել։ Պապ, հետո, հետո։ Հեռախոսդ։ Հա, ինչ։ Անջատել ես։ Հա, ապես։ Երասանք մի օր հատվում են ու փաթաթվում են իրար շատ կարոտած Չորս եղանակի աստափում են որ ճանապարհը հին շատ է կարոտած Մանկության ուշեր վեճեր ու սիրո Kes mut sich nach Haar Oben geht auf Tisch nach mir Oben mi wachen geht und geht Charger Բան չհասկացա։ Ինչ էր գրած։ Գրած էր Հայկը սոված սատկում է, կերակրեք Հայկին։ Հետդ լուրջ խոսել չի լինում։ Հայկ, էս ինչ էր։ Չգիտեմ, պապ, պատկերացում չունեմ։ Երեխեն հոգնած էր։ Իսպանական լալիգայի շրջանակում կայացած ֆուտբոլային հանդիպման ժամանակ Տարոն Առաքելյանը հարվածել է իր նկատմամբ կոպիտ խաղ ցուցադրած մրցակից թիմի պաշտպանին եւ դրա վրա աչք փակած մրցավարին։ Տարոնը որակազրկվել է։ Ուժած պաշտպանը եւ մրցավարը դիմել են դատարան բարոյական եւ ֆիզիկական վնասի փոխհատուցման ակնկալիքով։ Լրագրողները փորձում են ստանալ Տարոնի մեկնաբանությունը, սակայն նա լռում է եւ խուսափում է լրագրողների այդ շփումներից։ Ինչ է լինելու հայ ֆուտբոլիստի ճակատագիրը։ Ալո։ Լուս, ուր ես։ Տանը։ Տուն մուն չկա, արագ հագնվի, տեղ ենք գնում։ Ուր։ Ժամադրության։ Աշխարհի ամենասիրուն տղան ինձ հրավիրել է ժամադրության։ Հրավիրել է գնա մեր, ինձից ինչ ես ուզում։ Ընկերոջ հետ ա գալու։ Չեմ սիրում տենց բաներ։ Գժվեցի՞ր։ Դու չէիր ուզում Տարոնից վրեժ լուծեիր։ Չգիտեմ, Մերի։ Լուս, արի, հավես ժամանակ կանցկացնենք։ Չես ուզի, չես շփվի այդ տղայի հետ։ Լավ։ Գալիս եմ։ Կրկոտ շորեր կհագնես։ Մերի։ Լավ, լավ, սպասում եմ։ Ես գիտեմ, ռեժիսորն է չեն քնում։ Դու մի ասա, դու քնած ես։ Դե հա, որ քո նման ընկերներ ունենան, չեն քնի։ Լավ, մի երեխայացի։ Արի, կիսվելու բան ունեմ, դրա համար էլ եկել եմ։ Հերիք ա ուտես, մի օր տրաքելու ես։ Լավ։ Ասա տեսնեմ ինչ ես եկել։ Ինչ Տարոնը գնացել է ինձ մենակ եք թողել։ Էտա ձեր ընկերությունը։ Արսեն ջան, մենակ չենք թողել, ուղղակի զբաղված ենք, դու էլ մի զբաղվում գտի։ Գտել եմ, ուզում եմ կիբեր սպորտով զբաղվեմ։ Հա, որ էլ ընդհանրապես շարժվես։ Չէ, սուքարան գնալու եմ, տեսար աղբորս արած եմ։
աղբորը տարածը չէ, բայց իմ աղմախ իմ կերոջ արածը տեսել եմ։ Էլ տենց շասես, հեչ էլ աղմախ չի, լավ արել, մի բան էլ քիչ արել։ Ում վնասեց էդ իրա լավ անելով։ Կարևորը թասիբը բարձր պահեց։ Դե բոլորը թասիբով եք, ես եմ, որ ձեր թասիբի ձեռքը կրակն եմ ընկել։ Չէր, որ թասիբ չունենայիր, մենք ընկերություն չենք անի։ Մեկ էլ Տիգրանն ու Արամն են, չէ՞, թասիբով։ Տիկոն չի ուզում գնա տուն։ Մեղ կա Տիկոն։ Տիկոն մեղ չի, մեղ կեն ձյաց Կարեն ու Տիկին Տաթևը։ Տիկոն հորը շատ ա սիրում, այն օրը տեսնեիր ոնց ուզվեց։ Ես դժվար երբևիցե տենց էմոցիոնալ տեսարան նկարած լինեմ։ Արս, ես էլ եմ շատ սիրում հորս, բայց չեմ կարողանում զգացմունքներս ցույց տամ։ Դե հայրը դա ինչ ցույց տաս։ Պապային թվում ա, որ ես իրան հիշում եմ մենակ այն ժամանակ, երբ որ պետք ա գալիս, բայց դա այդպես չի։ Հա, ոնց որ այն օրը, հիշում ես Լուսոյի համերգի կռվից հետո։ Հա, զանգիցս 5 րոպե հետո հասա ոստիկանություն։ Էր։ Հա։ Իսկ հորը երեխի հետ շփվում ես։ Անդե ժամանակ առ ժամանակ, այն փոքրը տիպն ա։ Աղջիկը։ Չէ, 4-րդ տղեն։ Հայրդ 5 երեխա ունի։ Հա։ Օրհա։ Ինչ չխղճաս։ Մեր ես ուր ես ինձ բերել։ Չգիտեմ, բայց հաստատ հավես անցնելու։ Այ։ Կարյուն, ես գնում եմ ուշ կգամ էսօր։ Քեզ բարի ժամանց։ Աղբորպես, եթե աշխարի վերջը չի, ուղղակի գնաս տեղից։ Աշխարի վերջն է։
Գորյուն ինձ քո համակարգիչն է պետք ու աշխատելու տեղ։ Ինչ ա եղել։ Չեմ կարող ասել։ Հյուրիս նեղացրիր, ինձ քնից հանեցիր ու չես կարող ասել։ Ժամանակ ու հավես չունեմ, խնդրում եմ արագացրու։ Լավ, իսկ դու օրինակ ինչ կարծիքի ես, ասենք։ Գորյուն։ Լավ, հեսա կբերեմ։ Դե պատմի Լուսինե ջան, ի՞նչ կա։ Ինչ պատմեմ։ Ինչ ես անում, ինչով ես զբաղվում։ Խմի Լուսինե ջան։ Չէ։ Խմի, դուրդ կգա։ Ջանտակ մարդուս է, կար։ Ուր։ Գնամ ընկերուհուս մոտ։ Միսակը կգնա։ Լուսինե ջան, կանգնի մի րոպե։ Կներեք, ես ինձ լավ չեմ զգում։ Այս կճանապարհեմ։ Ոչ, շնորհակալություն։ Հալավ կանգնի, ինչ ես ձևերդ ախտում։ Դուք ոնց որ հայերեն լավ չեք հասկանում։ Լուս։ Ես ո՞վ եմ։ Դու ստեղ ինչ ես անում։ Անցնում եի։ Ո՞վ ես։ Ես ինքս իմ հարցերը կարող եմ լուծել։ Հա, տեսնում եմ։ Ասեմ ավելին, հպարտացա։ Ասում ես ո՞վ ես։ Միսակ անունս ախպերս։ Լավ։ Գնա։ Այսինքն գնա։ Նորմալ խոսա։ Միսակ ջան։ Գնա էլի ապեր։ Գնա։ Համարս գրի 098 60 45 46։ Գնաց։ Ընկերուհիս մնաց ներսում։ Իրականքով։ Հա։ Թողում ենա։ Ուր։ Ուզում եմ քայլել։ Չընկերակցեմ քեզ։ Չէ, ուզում եմ մենակ քայլել։ Չնայած թե խմելը չէր խանգարի։ Այդ ինչ ես անում։ Չեմ կարող ասել։ Այդ լավ կինոկա, տաստուչացը դանի պես, որ երկու մահացու հիվանդ տղա ուզում են գնան ու ծովը տեսնեն։ Տխուր ֆիլմա, չնայած որ կատակերգությունը։ Ամբողջ ֆիլմի ընթացքում դու իրանցից շատ ես ուզում, որ իրանք գնան ու հասնեն իրանց երազանքին, որովհետև գիտես համ դրդա պատճառը, համ էլ թե ինչ են անում։ Ես հիմա ոչ գիտեմ ինչ ես անում, ոչ գիտեմ երազանքիդ մասին, բայց քեզ օգնում եմ։ Դու պատկերացնում ես, ես ինչեր կանեի քո համար, եթե իմանայի գոնե հիմա ինչ ես անում։ Նոթբուքը դվաղը կբերեմ։ Կարաս հետ գաս, գնաց, արամը։ Հա, կգամ վաղը։ Բույսի նկատման փոքատարությունը ստիպում է նրան ավելի գեղեցկանալ ու փարթամանալ։ Իսկ մեր տղայի նկատման փոքատարությունը ստիպեց նրան, որ տնից գնա։ Իսկ գիտես, որ կան բույսեր, որոնց չի կարելի շատ ջրել։ Ինչ իմանանք, որ Տիգրանը ջուր չսիրող բույս է։ Նախ պետք է հասկանալ, բույս է թե չէ։ Կատակ ես անում, հա։ Հա, տեսել եմ, խիղճս հանգիստ է։ Հա, տեսել ես, իսկ ես չէ, ու կարոտում եմ շատ։
Տարոնի հետ լավ չստացվեց։ Ափսոս էր կարիերան։ Չեմ ուզում Տարոնից խոսել։ Սիրում եմ բնավորություն ունեցող աղջիկներին։ Ես արդեն սկսում եմ փոշմանել, որ ստեղան։ Նայ որ շարունակում է։ Դու իրոք աներ ես ես։ Դե, էլի, էլի, էլի ինչ կարես։ Չիմարն ես բայց։ Հուզվեցի։ Արամին եմ տեսել։ Բենչի հարպած չես։ Դրա համար էլ եկել եմ։ Պարկենք։ Խոսենք։ Արամից։ Չէ, յուրաքանչյուր այլ բանից։ Ես էլ քեզ էի կարոտել։ Երեխան լավ է։ Քնած է։ Տունը առանց քեզ դատարկ է։ Ալբինոսին որ հաղթեմ, լիքը հարց կլուծվի։ Որոշել եմ աշխատանքից դուրս գամ։ Կոյուն իրոք լավ ընկերակ, տես։ Էլի գնալու ես։ Ա։ Շնորհակալություն ընկերակցության համար։ Ինձ ներս չես հրավիրելու։ Իհարկե, ոչ։ Ա, ճիշտ է։ Դու մամա պապայի հետ էիր ապրում։ Էդ կծեցիր։ Չէ, դու մեծ աղջիկ ես ու ում հետ ուզես, կարող ես ապրել։ Իսկ դու ում հետ ես ապրում։ Մենակ։ Ցավակցում եմ, բարի գիշեր։ Ո՞վ էր։ Այսինքն։ Ո՞վ էր քեզ ճանապարհողը, Լուսինե։ Կորյունի ընկերը։ Դե կզարմանայի, որ Տարոնը լիներ էլի։ Պապ, խնդրում եմ։ Իզուր մի խնդրի, հա, Լուսինե։ Ես էլ առողջություն չունեմ։ Ինչից ես զրկվում։ Ինչից։ Ինձնից։ Ճիշտ ես անում, պապ, որովհետև Տարոնի գլուխը չես ջարդել ինձ նեղացնելու համար։ Չնայած, ես քեզանից կնեղանայի, եթե Տարոնի գլուխը ջարդեիր։ Որովհետև դրա իրավունքը ունեմ մենակ ես։ Սիրում եմ քեզ, պապ, ջան, մի անհանգստացի, ամեն ինչ լավ կլինի։
Փոփոխություն կա։ Չէ, դամակները տեղ չեն հասնում։ Դե լավ, մի բան արա։ Եթե ձեր չսիրած 7G կապի ինտերնետը Երևանի ամբողջ տարածքով հասանելի լիներ, միգուցե ինչ-որ բան կարողանայի անել։ Նորից մի սկսիր, դա վնաս է բնությանը։ Լավ, երեխեք, հետո կկրվեք։ Ես չեմ դիճում։ Ես պարզապես ուզում եմ արձանագրել փաստ, որ այն մեզ հիմա ավելի շատ պետք գար, քան ամբողջ մեղուները միասին վերցրած։ Արի արձանագրենք փաստ, որ եթե չլինեին բոլոր մեղուները միասին վերցրած, դու հիմա ոչ չէիր ունենա շնչելու, ու կապի միջոց քեզ պետք չէր լինի։ Բայց դա չի վնասում մեղուներին։ Բայց դա ապացուցված չէ։ Բայց դրա հակառակն էլ ապացուցված չէ։ Բայց կան վարկածներ։ Կան վարկածներ, որ մեղուները ձեզ խափում են։ Ինչ։ Ո՞վ ես։ Իմ ընկերը։ Դու ո՞վ ես։ Իմ ընկերուհին։ Դուք ովքեր եք։ Մենք գնացինք։ Մենք։ Հանգիստ։ Ինձ թեյ տուր։ Լավ եմ արել։ Ես պայքարում եմ քո դեմ, որովհետև դու խանգարում ես, որ ես պաշտպանեմ բնությունը։ Հետևաբար դու վնասում ես բնությանը ու հետևաբար ես պայքարում եմ քո դեմ։ Դու մենակ ես մտածել, թե ընկերներիդ հետ։ Ինչ կարևորը։ Ուզում ես ասել, որ դու մեր այսքան տարիներ ու տարածություն անցած սերը մոռացար մի ապուշ թորիմացության պատճառով։ Ես հասկանում եմ, որ վատ բան եմ արել, որ փորձել եմ օգնել թշնամուդ։ Հասկանում եմ, որ վատ բան եմ արել, որ այդ ամենը փորձել եմ իմ տանը կազմակերպել։ Ես հասկանում եմ, որ որպես հարսնացու ու որպես ընկեր ես մեղավոր եմ։ Բայց ես այդ ամենը հասկանում եմ, իսկ դու չես հասկանում։ Գնում ես ու ոչ մի բան չես ասելու։ Չանես էլ սենց բաներ։ Կանեմ, եթե քեզ տեսնելու համար։ Բայց ինչ չես ամուսնանում մոմուի հետ։ Լավ էլ մեր կապարուհի է։ Դավիթ, ամբողջ գիշեր ստեղ ես սպասել։ Զանգել ես աղբյուրդ։ Ահա գիշերը զանգեցի, գորգռած վրա սանջատեց։ Ինչ համար էր գորգռում։ Ես պիեսի գործողությունների հաջորդականությունը չպատմեմ։ Պատմեմ ընկերոջս պատմությունը։ Տարոն Առաքելյանին բոլորդ գիտեք, նրա վերջին սկանդալի մասին։ Զեկուցիր։ Ես պատրաստ եմ։ Բարի գալուստ, Արև։ Ազատեք,